Սամվել, արագ տեղով։ Ո՞ր դու։ Հանուն ինչի քվեարկել։ Որ ջան, լա հանգիստ, երեխեն կվախենա, մեկ քիչ հեռու կանգնեք, հեռու կանգնեք, հեռու։ Հեռու, հեռու, հեռու։ Ժողովուրդ ջան, ուզում եք հարցազրույց տամ, հələ հեռու գնացեք ու հերթով խոսեք։ Մի րոպե, մի րոպե, լրագրողներ, խնդրում եմ բացվեք, խնդրում եմ բացվեք։ Լրագրողներ, խնդրում եմ բացվեք, որ կադր ունենանք։ Մեկ քիչ հեռու գնացեք, ժողովուրդ։ Գնացել է Վովան բերի։ Ժողովուրդ ջան, էս հետ կերտամոր տարածություն մնա, դուք նորից կուկաք։ Արմին, էսեն ձեր քարոզարշավի ընթացքում Քո հարցերին չեմ պատասխանում։ Էդ չեմ ուզում, այ քեզ բան, այդպես։ Ձեր պատասխանները Քո հարցերին չեմ պատասխանում։ Բարի եղեք։ Ես էս սպիտակ չեմ սպասի։ Պարոն Մինասյան, դուք վարչական ռեսուրս եք Հանուն զարգացող Գյումրու։ Գյումրեցին իր քվեն հստակ տալու է մեր երեխաների համար ապագա 5 տարիներում զարգացող Գյումրի տեսնելու համար, մեր երեխաների համար համերաշխ քաղաք ունենալու համար։ Մեր գյումրեցիները շատ գիտակից են, իրենց ընտրությունը այսօր կկատարեն, վաղը բոլորդ համոզված կլինեք։ Աստված բոլորիս օգնական, ցտեսություն։ Պարոն Մինասյան, Շատ բարձր, ասա որ շատ բարձր։ ՔՊՆ ձեր ռեյտինգը իջեցրեց։ Անպայման, անպայման։ Իսկ եթե չհավանի։ Այսօր ՔՊՆ ձեր ռեյտինգը իջեցրեց։ Այսօր մի քանի ժամ է մնացել, ժողովուրդ ջան, բոլորդ կհամոզվեք, բոլորդ կհամոզվեք։ Գյումրեցիները Շփվել ենք, դուք այսպիսին չէիք։ Ես էլի այդպիսին չեմ, Անի ջան, ես, մի րոպե, ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, տարբեր ատոռներ փոխել եմ, գյումրեցիները ինձ ճանաչում են, որևէ ատոռ, որևէ պաշտոն, որևէ այլ բան ինձ կյանքում չի փոխի։ Նաև կուսակցությունները Ես իմ որդուս եմ խոստվել, որ մենք ունենալու ենք զարգացող Գյումրի, համերաշխ, խանգարում ես, համերաշխ հասարակություն, եւ էլի ասեցի, գյումրեցիները այսօր իրենց քվեարկությամբ ապացուցելու են այդ ամեն ինչը։ Ցտեսություն, ցտեսություն։ Մարտուն Գրիգորյանի հետ ինչ է եղել, Մարտուն Գրիգորյանի հետ ինչ է Մեր եղել, ձեզ ընկերն են, ապտակել է, ու ձեզ ինձ ապտակել է։ ապտակող չի ծնվել, Մարտուն Գրիգորյանը հերքել է, լրատվությամբ հերքել է, Չի պատասխանել, որևէ հերքել է, ասել է միջադեպ չի եղել, չի ծնվել այդպիսի որևէ մեկը, խնդրում եմ, այդպիսի մանիպուլյացիոն հարցեր մի տվեք, ցտեսություն։ Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, դուք 50+1 կհավաքեք։ Անպայման, անպայման, համոզված եմ։ Ժողովուրդ ջան։ Կոալիցիայի հարց քննարկում եք, պարոն Մինասյան։ Ինձ խորհուրդ Փաշինյանից աջակից որտեղից ասես մարդ եք բերել ձեր հավաքին։ Ես մարդ չեմ բերել, սխալ տեղ։ Վախենում եք նորից կսխալվեք, դրա համար չեք ուզում հարցերի Ժողովուրդ, թողեք։ Պարոն Մինասյան, մենք հարց ենք տալիս, դուք պրոբլեմատիկ պատասխան եք տալիս, Սա մնա, սա պակա։ Սա պակա, կհանդիպենք, կհանդիպանք վաղը, կգաք շնորհավորելու, հանգիստ կնստենք բոլորիդ հետ, հետաքրքիր զրույց կունենամ, այո, քեզ էլ վաղը իմ հաղթանակով պայմանավորված քեզ էլ քու հարցերի դե, այո, ու կներեմ քեզ վերնագիր գրելու համար։ Ինձ ներել պետք չի, թող Աստված ների։ Որ ուժերի դուք առաջ էլ եք Արցախը ատում, Արցախը ես չեմ Աստված չգիտեմ, ՔՊ։ Ինչի կթողնի։